Իրականում սա առաջին խաղարկային ֆիլմն է, որ մաչի է նկարել, մինչև այդ հիմնականում փաստագրական ֆիլմերին։ Հենց սկզբից, ասենք, սյուժեի գաղափարը նրան շատ էր հետաքրքրում, բայց այնպես ստացվեց, որ միայն հիմա նա նկարեց խաղարկային ֆիլմ, մինչև այդ միայն փաստագրական ֆիլմերին։ Երբ նա իր ֆիլմը լուսանկար առաջին անգամ արդեն պատրաստի վիճակում դիտեց, այնպիսի տպավորություն ուներ, որ նա այդքան էլ փաստագրական չի ստացվել, շատ է տարբերվում իր փաստագրական ֆիլմերից։ Նա իրեն հարց է տալիս, արդյոք դա իսկապես փաստագրական ֆիլմեր նկարող ռեժիսորի աշխատանք է, թե ոչ։ Նկարի պատմությունը ունեցել է իր նախատիպը, թե պարզապես ինքը Իհարկե որոշ ինքնակենսագրական փաստեր օգտագործվել են ֆիլմի նկարահանման սյուժեի համար, բայց իհարկե նաև օգտագործվել են գեղարվեստական բազմաթիվ հնարքներ, որպեսզի ֆիլմը ավելի լավ գեղարվեստական արժեք ունենա։